Sag nicht Kraken, ich tapper Renkang. Okay? Dann ist Pacheling. Wenn ich Champ joge, mir ich nicht mehr Kappe Tretzow, dann merke ich, dass ich in Kappe Tretzow ist nicht machen. La метро зира. Առաջի պակալենին ջրաշխար, երկրորդ պակալենին ծով լողանալը։ Երկրորդ ավտոյինը ճամփին հեռացնելն անցել է։ Երևի երրորդին է երևի։ Չես վախենա, չես վախենա, չէ։ Մերը կոֆեին ասպասում, կոֆե բերողն էլ այն է ուրիշ բանի անդայն, կոֆե, կոֆե բեր։ Du gol uzi gol. Ne gol zaman. Kreyan, kreyan. Ben de var mısın? Ben de kalan bir nem nol. Ben aynı mı can? Ama kimin kare kanları ve tank so? Ne var? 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 Միատ ես նոր միատ լրիմ խապիմ չրատ գեղ։ Երեխեքին թողել ենք հարևանությամ ջրաշխարային կոմպլեքս։
Մենք գնում ենք ծով, այնը։ Ինչ։ Դասի որ մեկ էր այդ կոֆեի որ մնացել է, դեռ շիվարի մնացել։ Էնքան ամով ակ։ Մյուս անգամ որ կամերան կպայեմ վրա ծերդ բարսի, ջարդելու եմ ծերդ։ Հլա պես, հլա մեր ստա մեջ ունայի։ Թզի ծարի տակ պես է։ Նկարում եմ։ Հլա տես, ով չու ամոթ հա, տես պանի մի խոսա։ Բայց ես ինչ եմ, հատպան եմ ասե։ Լսի Արմեն, Արմենին խոփել ենք, ղրգին ենք փող ծախսելու։ Ծով ենք գալի, մի բագաժնիկ ուտելիք ենք բերում, հանը։ Յա, ի՞նչ կա, ո՞վ։ Էս ամոն եկա թրապ դենքներից։ Ինչ լավ։ Յա, էս, դե էս։ Չեն կարամ երկու բար խոսակ այ մարդ։ Սա կոպը, նոր մեր ավտոյի մեջն են, չես եք էստեղ։ Օտարների հետ ի՞նչ գործ ունես։ Յա, ապել։ Մենք ասանք ավտո, իջնենք լողնա։ Մամաջան, ցիլինդրը դրեցի։ Ցիլինդր։ Կուպանիկը ցախար, ես այս հին պակալիններ մեջի ծիշնի։ Ես էլ դամ ասում, կայսնեմ գա մամաջան։ Ամեն դեպս բաների վրա մեծ է։ Հա, միտեղ մի կոլեկ նստեք։ Այո։ Համի ճիշտ է սանում, այվ այն, այվ, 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 մի հատ նկարում եմ, սաղ սոգ ես խմավ, նայք։ Իրմեն ներսկտրեմ համեն։ Աշխարում միակ ընտանիքն ենք, որ ծով ենք եթում։ Իրմի նկարում։ Ինչ, ձերս ընգելա, ներպ Հալա մեզ ոն։ Ու ես կոնը բանան կովերես։ Հակատրել ենք մի ժամբա համար, մի չեմ մուծը չնգնի կունգնատով կա։ Նենց լողնալ ենք լողցի, նենց լողնալ ենք լողցի, շողացիր ենք։ Եթե վիտու եք անում, ասեք խոսամ։ Կարոս խոսաս։ Մենք գտնում ենք։ Հավինայց, որ է։ Հատես դի խոսայիր։ Հավան, հասեմ։ Ես դեռ ուզում ասեմ։ Հա։ Ասեյով։ Ասա էլի։ Ասեն Զագրետնի, Զապրետնիա, որտեղ կողքը արյոպորտն է։ Ասեն չի լիացել։ Մենք եկանք Սևա։ Մենք էլ հիմա բան ենք, վերցիտ ենք, հա։ Ոխեն տեղ չունեմ, էի մարդա։ Ոխոտի հետեւ ի՞նչ հանել։ Սամանյոթ որ տեմես, նշանակում արյոպորտ տարածքում է։ Կնապես։ Բարև քնեցիան դրեք։ Բարև, վերստե արեմ տակնեմ։ Քաշը ես կնգամ բերա այնտեղից։ Ընդից քաշը վերստա ասում մեր կողմը դին։ Մենք մի ընտանիք ենք, դի սաղս իրերը տնենք, ապեն։ Ելեք նայիք ես գծերը նայիք, ես գծերը նկարի։
մամայիս սենտրը։ Դա փայտ։ Դա չեք եք պարկեստը։ Դու ընտեղ չունեք։ Այ բոնժուր։ Սիդ կրեմը։ Հա։ Այս բուրգերը լավ։ Հասել նայք։ Это хатушка. Առավոտը եկանք, Իրիկունը գնանք։ Սա, էլ եմ եք չարաչարի։ Ջրաշխարհը լավ է։ Լավ եմ, ո՞նց եք։ Լավ եմ, ո՞նց եք։ Սոված եք։ Չեք իրացնում, բայց լավ գերել եք։ Լավ գերել եք։ Լավ ացեն տալի ներսը։ Մենք սոված մեր մեկի կամարակները։ Սամը ջան, զգուշ քշես, Բալա ջան։ Ո՞նքեր են եթե։ Վագենյանի ծարի։ Ահա, Վագենյանի ծարի։ Էլեֆիկին վերցեցինք ու գնացինք։ Բա գալիս են մեր, էլ է բայց։ Չգիտեմ որ այդ մանա ջան։ Լավ էլի Օնչիկ ջան։ Էլի գգաս։ Նաշ քարավան քարավան բրեխ։ Չնաշխատ ինչ անում է։ Սեթույուն գել է ջան, տափեսի, տափեսի։ Մենք արդեն ախառնանի վրա ենք։ Լևոնչիկն էլ քնելա։ Տերազնատ։